Ողջույն, մենք այսօր հարցազրույց ենք ունենալու աշխարհահռչակ ֆուտբոլիստ Լիոնել Անդրես Մեսսիի հետ։ Ողջույն, Մեսսի։ Ողջույն։ Խնդրում եմ, հիշեցրեք, որտեղից եք դուք ծնունդով։ Արգենտինայի Սանտա-Ֆե քաղաքից։ Լիոնել, ում հետ են ձեզ համեմատում։ Դիեգո Մարադոնայի հետ, իսկ վերջինս ինձ համարում է իր հետնորդը։ Դուք ոսկե գնդակի քանի մրցանակակիր եք։ Ես ոսկե գնդակի հնգակի մրցանակակիր եմ։ Որ թիմից եք տեղափոխվել Բարսելոնա։ Newell's Old Boys-ից, երիտասարդական թիմից տեղափոխվել եմ Բարսելոնա 2000 թվականին։ Ինչի հեղինակ եք դուք այս կլասիկոյին։ Այդ տրիկի հեղինակներ այս կլասիկոյին։ Կպատմեք մեզ, ինչ կատարվեց 2008-2009 թվականի մրցաշրջանում։ Այդ սեզոնում Բարսելոնան հաղթեց Լա Լիգայի նվաճեց Իսպանիայի գավաթը և Չեմպիոնների լիգայի գավաթը։ Ասեք մեզ 2010-11 թվականի մրցաշրջանում քանի գոլի հեղինակ դուք դարձաք։ Ես դարա 53 գոլի հեղինակ։ Մեր ստեղծագործական խումբը շնորհակալ է ձեզ մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալ եմ ձեզ հրավերքի համար։